իրավունք ունի այս ձևի վերաբերմունք ունենալ։ Լավ, հասկացեք մի բան։ Էй ժողովուրդը ի վերուստ ծնունդ է առած եղել եւ պայքարելու, եւ մաքառելու, եւ իր քրիստոնեությունը վերարժեքները ապահովելու համար։ Սա ի՞նչ է նշանակում։ Ձերբակալել, հա։ Դե արեք բոլոր ձերբակալվեք, ի՞նչ է լինելու։ Ձեզ թույլ չեն տալիս Թող օրինապահ մարմինները մի պահ իրենց դոկումենտները դնեն գետին, ասել չեք աշխատում։ Եվ վերջ։ Իսկ ինչու չեն Ինչ ա եղել, ձեզ թույլ չեն տվել առաջանալ։ Աշխատավարձից, վախենում են իրաց տուն տեղից։ Կներեք, երկիրը կորցնելուց ավելի ծանր վախ կա այս երկրում։ Ավելի ծանր վախ կա, այլ այլևս չկա որևիցե բան, ժողովուրդ ջան։ Վերջի վերջո հասկացեք։ Քաղաքապետեր են ձերբակալում, եկեղեցական պաշտոնյաներ են ձերբակալում։ Կես տարի Փաշինյանին են դիմավորում։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը ժամանակին 17 թվին իր ֆրակցիայի կաբինետից ես եմ անցածել, այն ժամանակ ասում էր, ես լինեմ իշխանության գլուխ կանգնեմ, հայ ժողովուրդը պիտի կողմի։ Այսքան բան ես լսել եմ։ Հետո մի ասեմ։ Հրահարով չէ, խնդրում եմ։ Օրինապահ, ես կարող եմ այս Բայց մի րոպե, մարդը խոսում է, ինչի եք քաշում։ Սա մի տարում է։ Մի տարի, մարդը խոսում է։ Բայց ինչի եք տանում։ Բայց ինքը խոսում է, ինչի եք հեռացնում։ Մարդը խոսում է, բռնեն տանեն։ Նիկոլի հետ եկե պարողներ, չեմ հետաքրքիր, դուք ծնող չունիք, զավակներ չունիք, այսօր եկել եք պղծելու անմեղ զոհերի հիշատակը։ Գետին մտնի Նիկոլն էլ իրա ՔՊԴ հետը։ Հերիք եղավ էլի։ Եթե մենք կաս լինենք այսօր հրապարակը դատարկ չէր լինի, որ այդ կեղտը գար ու անցներ գնար։ Ես չեմ զարմանում, որ ձեզ էլ հիմա հեռացնեն այստեղից։ Այ անգամ դատել եմ, պատում է, շատ է պետք է, թքած ունեմ բրեկը։ Սիկիմ երկիրս է, 5-ը 1 է, գնացող է, երկիրն իմս է, ժողովրդինն է։